Աշխատանքը շատ լավ էր, թե առաջի խաղակեսում, թե երկրորդ խաղակեսում։ Ուղղակի երկրորդ խաղակեսում մի պատ թուլացրեցինք մենք, դրա համար էլ երևի գոլը ընդունեցինք։ Ընդհանուր շատ լավ աշխատեցին բոլորը, բայց արդյունքը գոհացուցիչ էր էլի։ Ինչ կասես համագործակցության մասին բոլորին։ Դե թիմում ունենք նորեկներ, որի հետ էլ այտենց կապը այդքան էլ լավ չէր, բայց կփորձենք դա բարելավել, որ ավելի լավ լինի։ Կազմում մեծամասնությունը դու մեր մյուս շատ ֆուտբոլիստները ԲԿՄ-ից են, ինչքանով է օգնում ավելի լավ հեշտ համագործակցություն։ Դա շատ լավ էր, որ լիքը խաղացողներ ԲԿՄ-ից էին, որովհետև այդ կապը շատ լավ էր էլի, որ մենք իրար բոլորս հասկանում էինք ու ավելի լավ էր ստացվում խաղը էլի։ Առաջին կեսում մի շատ դեպագներ եղան, երբ մենք հիմնականը կորցնում էինք կիսադաշտում մրցակցություն, շատ արագ վերադարձնում էինք, հիմնականում դու եւ Նարեկ Աղասարյանը դա իրականացնում, արդյոք այդպիսի կոնկրետ առաջադրանք կար։ Այո, շատ կոնկրետ առաջադրանք կար եւ դա մեր մարզիչի ձեռագիրն էր, որ գնդակի կորցնելուց հետո միանգամից խլում կազմակերպել։ Դա լավ, շատ լավ էր ստացվում մեր մոտ, թե առաջին խաղակեսում, թե երկրորդ խաղակեսում։